Փակտաբար չեմ կարող ֆիզիկապես ներկայանալ այդտեղ, բայց հավատացնում եմ ձեզ, որ հոգով, սրտով, իմ ամբողջ էությամբ ես ձեր կողքին եմ։ Ես ձեզ հետ ասին քայլում եմ Երևանի փողոցներով, և եթե պետք է ես փակում եմ այդ փողոցները։ Ես ձեզ հետ եմ ամենուր, և Արցախում, և Գյումրիում, և Վանաձորում, և Սյունիքում, և ես կլինեմ ձեզ հետ այնքան ժամանակ, մինչև որ այդ վարչապետի աթոռին նստած վիժվածքը հրաժարական տա։ Նիկոլ, դու գիտեմ ինձ լսում ես, հիմա տես ինչ եմ ասում քեզ։ 4 տարի դու խփել ես այդ ժողովրդին, 4 տարի դու հպարտ քաղաքացուն, որի առաջ դու ծնկեիր գալիս, խփել ես։ 44 օրվա պատերազմի ժամանակ դու փուրը տվեցիր 5-6 հազար մատխաշ երեխա, նրանց արյունը քո վրա է, 14 հազար երիտասարդ դառավ հաշվանդամ, նրանց արյունն էլ քո վրա է, դու կամերայի առաջ առանց ամաչելու գնում ես Եռաբլուր և պղծելով այդ մատխաշ երեխաների գերեզմանները ծնկի ես գալիս, կարծես թե ներողություն ես խնդրում, բայց էլի խափում ես այդ երեխաներին, որոնց դու փորը տվեցիր առանց խեչպտանքի։ Նիկոլ, ասի տես ինչ եմ ասում, դու սիրում ես կապիտուլյացիա ստորագրել, նոյեմբերի 9-ին դու ստորագրեցիր այդ խայտառակ կապիտուլյացիան, հիմա այսօր մայիսի 9-ն է, Շուշիի ազատագրման օրը, և այս օրը լավ կլնի, որ դու ստորագրես քո կապիտուլյացիան և հեռանաս, ոչ թե Հայաստանի չես կարող, ու չես կարող գիշերը ծպտված թրչել գնալ եվրոպական հարավել և զգալ ամերիկայացյալ նահանգներ, դու այստեղ էլ տեղ չունես։ Ես հպարտը մեր երիտասարդներով, ես ձեր ցավը տանեմ, ես հպարտ եմ ձեր բռունցքներով, ես հպարտանում եմ ձեր վարբռուն աչքերով, ես հպարտանում եմ, երբ լսում եմ ձեր խզված ձայները, ապական ձերն է, սիրելիներ, դուք պետք է կերտեք Հայաստանի ապագան, դու պետք է շենացնեք Հայաստանը, դուք պետք է ստեղծեք ամուր բանակ, և Երևանը դարձնեք դրախտավայր։ Գուցե ես չտեսնեմ դա, բայց ես համոզված կլինեմ, որ Երևանը գտնվում է մաքուր, ողջույն հայ ժողովուրդ։